Ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին, մենք 106.5 FM հաճախականությամբ գործարարիքով սկսում ենք Էկո անկյուն ռադիոնախագիծը եւ այսօր հյուրընկալել ենք Էկովիլ արևային ընկերության խորհրդի նախագահ, ինչպես նաեւ Մանթաշած գործարանների ակումբի համահիմնադիր Տիգրան Օխանյանին, բարև ձեզ պարոն Օխանյան։ Պարոն Օխանյան, այսօր խոսելու ենք Մանթաշած գործարանների ակումբից, բայց կարծում եմ արդեն բաշխենք թողի մի փոքր զրուցենք նաեւ Էկովիլ հոլդինգից։ Եվ առաջի հարցը, որ ուզում եմ ուղղել, Մանթաշած գործարանների ակումբը այսօր գործում է արդեն իսկ աշխարհի 24 քաղաքներում, հա։ Ինչն է նպաստել այսքան արագ միջազգային ընդլայնմանը եւ ինչ ռազմավարություն եք ընտրում նոր մասնաճյուղերի բացման համար։ Առաջին հերթին արագ աճին միանշանակ օժանդակել է մեր տեսլականը, որը հենց այն է, որ պետք է կապենք աշխարհի բոլոր երկրներում գրեթե որտեղ կան հայ գործարաններ, կապենք հայ գործարաններին, ստեղծենք ընդհանուր համայնք եւ բնականաբար դրան շատ օժանդակել է շատ ակտիվ աշխատանքը, նպատակասլաց աշխատանքը հենց այդ ուղղությամբ եւ հիմնականում ինչպես է նոր մասնաճյուղեր բացվում, բնականաբար առաջին հերթին գնահատում ենք հայկական ներկայությունը, հայ համայնքի ներկայությունը այդ քաղաքում, այդ երկրում, այդ վայրում, քանի որ Մանթաշածը բացվում է ոչ ըստ երկրների, այլ ըստ քաղաքների, մենք ավելի շատ դիտարկում ենք հենց քաղաքի կամ քաղաքին շուրջ տարածքների հայկական համայնքները, իհարկե ազդեցությունը հայկական համայնքի պոտենցիալը, ինչքանով են բիզնեսով զբաղվում, եւ բնականաբար ամենակարևոր կետերից մեկը հենց գտնելն է ճիշտ գործընկեր, ով կլինի լոկալ, ով կհասկանա լոկալ հայկական համայնքին, ապրած կլինի այնտեղ, կհասկանա այնտեղի սովորույթները եւ սպეციფიկաները։ Եվ երկարաժամկետում կստանաք լավագույն համագործակցությունը։ Պարոն Օխանյան, ակումբի առաքելության հիմքում գործարաններին մեկ հարտակում միավորելն է։ Ինչ գործնական արդյունքներ եք տեսնում այդ միավորման շնորհիվ։ Դուք ճիշտ նշեցիք, որ բազմաթիվ նպատակների մեջ Մանթաշած բիզնես ակումբի հենց ամենաառաջինը համայնքի ստեղծումն է, այսինքն networking-ն է, որը ունի շատ դրական հետևանքներ հենց համագործակցությունների ստեղծման հարցում, ամենաառաջինը այդ չգրված վստահությունը, իրար ճանաչելը, ոչ միայն ճանաչել որպես կոնտակտ, այլ ճանաչել որպես բնավորություն, ազնվորություն, բիզնես եւ այո, պոտենցիալ գործընկեր եւ անցած տարի մենք մոտ ունեցել ենք 1000-ից ավել տարբեր տիպի միջոցառումներ եւ հենց միջոցառումների արդյունքում է որ անդամները միմյանց սկսում են ճանաչել եւ հասկանում են պոտենցիալ համագործակցության ուղիները։ Այսինքն բավականին մեծ միջազգային նույնիսկ ուղղություններով ունենք համագործակցություններ Ամերիկայից Չինաստան, Ռուսաստանից Ֆրանսիա եւ այլն։ Բոլոր աշխարհամասերում։ Այո, եւ դրա հիմքում ընկած է հենց շփումը, վստահությունը եւ նույնիսկ ընկերությունը։ Շատ բարի։ Ձեր գործունեության առանցքային արժեքներն են փոխօգնությունը, բարեվարկությունը, մասշտաբայնությունն ու հայակենտրոնությունը, հա։ Ինչպես են այդ արժեքները դրսևորվում ակումբի առօրյա գործունեության մեջ։ Առաջին հերթին շատ կարևոր է հասկանալ, որ ցանկացած մարդ չի կարող անդամակցել մեր ակումբին, այսինքն ունենք որոշակի պայմաններ, պայմաններից մեկը հենց ակումբի անդամների ռեկոմենդացիան է, այսինքն երաշխավորությունը, ավելի շատ երաշխավորություն նույնիսկ ակումբի մեկ այլ անդամի երաշխավորությունն է, եւ սա արդեն դաշտ է ստեղծել համայնք, որոնք ունեն նմանատիպ արժեքներ։ Այսինքն առաջինը հենց նմանատիպ արժեքներ կրող գործարարների անձանց հավաքական հարթակն է եւ երկրորդ շատ կարեւոր է որ այստեղ գործունեության ոլորտները բավականին բազմազան են, չկա մի ոլորտ, չկա մի ուղղություն, սա եւս ավելի մեծ հնարավորություն է տալիս հասկանալու թե ինչ տիպի միջոլորտային համագործակցություններ կարող են լինել, բնականաբար սա եւս այդ արժեքների օժանդակողն է եւ իհարկե հարաբերությունը լիդերների մեր
լիդերի եւ լիդերների, այսպես ասած, մեր ակումբի տեսլականը, մոտեցումը, հարցերի լուծման մոտեցումները, իհարկե խնդիրներ եղել են, խնդիրներ միշտ լինում են, մենք ունենք արդեն 900-ից ավել անդամներ, բայց նաեւ շատ կարեւոր է խնդիրների լուծման եղանակները։ Ինչ մոտեցում ունենք մենք մեր ակումբի անդամների միջև եղած տարաձայնությունների դեպքում։ Բնականաբար լինում են, երբեմն մրցակցություն, նամանավանդ թե նույն ոլորտի ընկերություններ են։ Իհարկե լինում են մրցակցություն, այստեղ մենք փորձում ենք տանել այն ուղղությունը, որ դա մրցակցություն չէ, նույնիսկ համագործակցության հնարավորություն է, եւ նաեւ եղել են ոչ բարեխիղճ անդամներ, ովքեր նույն շահագործելով միջանձնային վստահությունը ակումբի շրջանակներում եղել են դեպքեր, իհարկե քիչ դեպքեր են եղել բիզնեսի իրենց ասպարեզում, բայց բնականաբար պատժվել են, դուրս են եկել, այսինքն շատ կարևոր է, որ ակումբը հետևողական է հետագա նաև զարգացումներին, ոչ միայն անդամներ ներգրավելու։ Այսինքն ոչ միայն քանակ, այլ նաև որակ։ Այո, իհարկե։ Պարոն Օխանյան, կրթական սեմինարներ եւ տրեյնինգները ակումբի կարևոր ուղղություններն են։ Ինչ թեմաներն են այսօր ամենամեծ հետաքրքրություն առաջացնում գործարանների շրջանակում։ Գիտեք, առավել եւս այսօր շատ ենք կարևորում տրեյնինգների եւ կրթական միջոցառումների ուղղությունը եւ եթե այսպես ասեմ, հավանաբար շատ միջոցառումներ, շատ ուղղություններով միջոցառումներ են կարևորվում, բայց երևի առաջնահերթ կասեմ հենց կառավարման կապված միջոցառումները, ֆինանսական գիտելիքների հետ կապված միջոցառումները, արհեստական բանականության եւ ներկա աշխարհում զարգացող տեխնոլոգիաների հետ կապված միջոցառումները, ինչպես նաեւ այստեղ շատ կարեւոր է ունենալ հենց այն ստանալ այն պրակտիկ գիտելիքը, որը դու ստանում ես կողքիդ հաջողակ գործարարից, այսինքն փորձի կիսում, փորձի փոխանակում, առաջին ձեռք, շփումը հենց այն հաջողակ մարդկանց հետ եւ ուղիղ հարցերը հենց այդ մարդկանց, թե ինչպես են նման իրավիճակում դրսևորել, ինչպես են հաջողության հասել։ Իհարկե դա արդեն ավելի ոչ ֆորմալ կրթություն է, կան ֆորմալ կրթական միջոցառումներ, բայց դա արդեն ոչ ֆորմալ կրթություն է, մեկից մյուսից սովորելը։ Հաշալի խոսենք մասնավորապես deep networking-ի եւ sales networking-ի ձևաչափերի մասին, որոնք բավական հետաքրքիր են։ Ինչով են դրանք տարբերվում սովորական, բիզնես հանդիպումներից եւ ինչ արդյունքներ եք գրանցել։ Նայեք, եթե պատկերացնենք դիցուկ, ես շփվում եմ պայմանական 20 տարբեր կամ 30 տարբեր գործարարի հետ, շփվում եմ, որի հետ ավելի մոտիկ ընկերական հարաբերություն են, որի հետ չունեն, որի հետ զուտ գործնական են, շատ դեպքերում մենք չենք ունենում այն հնարավորությունը միմյանց դիմաց նստելու եւ կարճ ժամանակում մաքսիմում տեղեկատվություն փոխանակելու։ Այսինքն հենց նույն deep networking-ը իր ֆորմատը այնպեսին է, որ սեղանի շուրջ նստում են մարդիկ, պայմանական 5-10 հոգի, եւ կարճ ժամանակում պատմում են իրենց մասին։ Այսինքն մենք փորձում ենք կարճացնել այն ժամանակը, որի ընթացքում հնարավոր կլինի իմանալ մաքսիմում քո գործընկերների մասին։ Շատ դեպքերում մենք կարծում ենք, որ գիտենք, բայց դա իրականում այդպես չէ։ Ակումբը կազմակերպում է նաև բիզնես այցեր եւ միջազգային բիզնես տուրեր, ինչին հետևում ենք սոցիալկայքերով։ Կարող եք պատմել մի օրինակ, երբ նման այցը վերածվել օրինակ հաջող համագործակցության կամ ներդրումային ծրագրի։ Ես կարծում եմ ցանկացած այցը որոշակի արդյունք տալիս, այսպես օրինակ վերջերս մոտ 2-3 ամիս առաջ Չեխիայում ունեցանք հավաք Եվրոպայի Մանտաշյանց ակումբների անդամների հավաք, դրանից հետո ունեցանք ԱՄՆ-ում, կարծեմ դրանից առաջ ունեցանք ԱՄՆ-ում նորից մեր տարբեր օրինակ Օհայոյի եւ Կալիֆոռնիայի անդամների հավաք, եւ շատ դեպքերում իհարկե լինում են նաև այսպես չգրանցված արդյունքներ, օրինակ մենք չենք իմանում այդ համագործակցության ստեղծման մասին, հետո ինչ որ ժամանակ հետո լսում ենք, որ այս երկու գործընկերները աշխատել են։ Օրինակ բերեմ մեր ԱՄՆ-ի հավաքի ժամանակ
մենք այստեղ գործընկեր ունենք, մեր ընկերն է, մեր ակումբի անդամը, նույն Արտաշեսը, ով Frost6 ընկերության հիմնադիրն է եւ ներդրումներ էր փնտրում, շատ պատահական մեր ամենի հավաքի ժամանակ մարդիկ շատ պատահական չէ, մարդիկ գտնվեցին, նույնիսկ մարդիկ, որոնց տարիներ ճանաչել էր, բայց կապ չկար եւ պատրաստ եղան ներդրում անել ընկերության մեջ։ Այսինքն զուտ այդ հավաքի արդյունքում նույնիսկ այն մարդիկ, որոնց ինքը ճանաչել էր, իր հետ կարծեմ համադասարանցի են եղել եւ տարիներ շարունակ կապ չի եղել, դրանից հետո անմիջապես նպաստեց, որպեսզի ներդրում արվի։ Այսինքն դա նորից շփման, վստահության եւ նաեւ ինֆորմացիայի թարմացման արդյունքում եղավ։ Պանոխանան խոսեցիք ընկերության մասին, որ ստեղծվում է հարթակ նաև ընկերական կապեր հաստատելու համար, խոսենք առանց փոխկապի հանդիպումների մասին, որոնք դարձել են ակումբի առանձնահատուկ ձևաչափերից մեկը։ Ինչ արժեք են դրանք ստեղծում անդամների համար։ Շատ կարևոր միջոցառում է եւ կարծում եմ ամենակրեատիվ մեր միջոցառումներից մեկն է։ Իրականում պատկերացրեք հայտնի մարդիկ կան գործարարության մեջ, կան շոու բիզնեսում, կան կառավարությունում եւ այլ ոլորտներում եւ մարդը շատ տարբեր է հիմնականում էկրանի վրա եւ մարդը շատ տարբեր է իրականության մեջ։ Մենք այս մարդկանց տեսնում ենք, լսում ենք, տեղեկացում ենք իրենց մասին էկրանից, ինտերնետից, թերթից, գրքից եւ այլն, հա, բայց շատ դեպքերում մոռանում ենք, որ բոլորն էլ մարդ են, ունեն անձնական ուժեղ եւ թույլ կողմեր, ունեն նախասիրություններ, այս հարթակը հնարավորություն է տալիս անմիջապես շփվելու հայտնի մարդկանց հետ օրինակ շատ դեպքերում ում հետ շատերն են ուզում անձնապես ինչ-որ կոնտակտ ունենալ, սա հարթակ է եւ ամենակարևորը որ այստեղ ոչ ֆորմալ, ոչ օֆիցիալ միջավայր է, այսինքն խոսում են ոնց որ ես քո հետ կնստեմ ընկերական կքննարկեմ, այդպիսի նման շփումներ են լինում նեղ անձնական հարցերից, վերջերս մինչեւ աշխատանքի գործի հետ կապված հարցեր։ Այսինքն այս հարթակը հնարավորություն է տալիս նաեւ հասկանալ եւ ճանաչել էկրանում երևացող մարդկանց առանց էկրանի։ Պանոխանն այսօր աշխարհի տարբեր երկրներում գործող հայ գործարարների միավորելը որքանով է նպաստում Հայաստանի տնտեսության զարգացմանը եւ միջազգային կապերի ընդլայնմանը։ Չմոռանանք, որ Հայաստանը հայերի կենտրոնն է, աշխարհի հայերի կենտրոնն է, այսինքն մենք մեր բոլոր նպատակների հիմքում հենց ունենք այս գաղափարը եւ մենք չենք իհարկե պարտադիր չի որ բոլոր գործակցությունները լինեն Հայաստանի հետ կապված կամ Հայաստանի միջոցով մեր աշխարհասփյուր հայերի հայ գործարարների միջև, բայց շատ կարևոր է որ հասկանանք որ բոլորս հավաքում ենք Հայաստանի շուրջ։ Օրինակ մենք մի քանի օր առաջ մեր գլոբալ տարեկան ֆորումներ, որտեղ եթե չեմ սխալվում 20 երկրից ներկայացուցիչներ ունենք, մարդիկ, որոնք հենց հատուկ ճանապարհել են Կանադայից, ԱՄՆ-ից եկել են, Չինաստանից եկել են հենց մասնակցելու այս միջոցառմանը։ Այսինքն սա կենտրոնացնում է նաև կապում է մեր աշխարհի գործարարներին, հայ գործարարներին հենց երկրի հետ։ Եվ նորից այսպես չգրված եւ մեր հետին մտքում ունենք այն նպատակը, որ իհարկե այս ամեն ինչ օգնելու է Հայաստանին, օգնելու է Հայաստանի որակական բարձրացմանը, քանակական ցուցանիշների բարձրացմանը եւ ես օրինակ բերեմ մի պրոյեկտի մեջ անշարժ գույքի պրոյեկտի մեջ միայն մեր Մանտաշյանցի անդամներից, մեր ոչ հայաստանյան Մանտաշյանցի անդամներից մեկ տարվա մեջ մոտ $15 միլիոն ներդրում եղավ, այսինքն դա եղավ շնորհիվ այս հարթակի, շնորհիվ այս հարաբերությունների, շնորհիվ մեր ղեկավարության, ակումբի ղեկավարության եւ մեր նպատակն է այսպես մոտ 5-6 տարի հետո Հայաստան տարեկան մեր անդամների շնորհիվ բերենք մոտ $200 միլիոն ներդրում։ Խոսքը ներդրման մասին է, խոսքը բարեգործությունների մասին չէ, խոսքը միայն ներդրման մասին է։ Իսկ դա լինելու է նորից վստահության ավելացման, մեր երկիրը ավելի գրավիչ ներդրումային վայր սարքելու շնորհիվ, որին կարծում եմ մենք բոլորս մեր ամենօրյա աշխատանքով օգնում ենք։ Պանոխանյան նշեցիք մեկ բառով բարեգործություն, որին հետևում ենք տարիներ շարունակ, Մանտաշյանց ակումբը տարատեսակ բարեգործական ակցիաներով,
հանդես է գալիս, այ հետաքրքիր է, ինչ դրամաբանությամբ է այս բարեգործական ակցիաները կազմակերպվում։ Անդամի բոլոր անդամներն են մասնակցում, թե ըստ ցանկությամբ։ Նախ ես ասեմ բարեգործության մյուս կողմի մասին եւ հետո պատասխանեմ հարցին։ Ի սկզբանե Մանթաշյանցի հիմքում մենք ոնց որ պրինցիպ է եղել, հա, այսպես սկզբունք է եղել, որ Մանթաշյանցի տեսլական նպատակը օրինակ համագործակցություն ստեղծելն է, այլ ոչ կլինի գործարարի համար, կլինի ակումբի համար կամ երկրի բարեգործություն խնդրելը։ Այսինքն մենք մեր սկզբունքներում հենց ունենք այն, որ մենք մեր նպատակը ինչի որ ինչ-որ մի հայկական, ոչ հայկական ֆոնդից կամ ինչ-որ կառույցից, հիմնադրամից բարեգործություն խնդրենք, դա կատեգորիկ մեր սկզբունքին հակառակ է եւ ակումբի ներսում է ամեն ինչ կատարվում։ Ակումբի ներսից լինում են բարեգործություններ տարբեր ծրագրերի համար, բազմաթիվ ծրագրեր կան, որից օրինակ կարող եմ եւ դա կամավոր կերպով է, կամավոր սկզբունքով է, ոչ մի պարտադրանք չկա, ոչ։ Եվ ես օրինակ բերեմ շատ մի հաջող պրոյեկտի մասին, ունենք կանաչ հիմնադրամ է կոչվում, որը օգնում է, այսինքն այսպես պետական մասնավոր համագործակցություն է, մեր Մանթաշյանցի շատ ակտիվ եւ հայրենասեր անդամների, մի քանի անդամների շնորհիվ ստեղծվեց այդ կառույցը, որը բազմաթիվ այսպես փափուկ եւ կոշտ, այսինքն soft եւ hard power օգտագործելով օգնում է հենց բանակի սկսած իմիջի, գաղափարի, տեսլականի, ձևավորումի, զարգացումից մինչև տեխնոլոգիաների, ֆինանսական միջոցների հայթայթման հարցում։ Եվ մի քանի օր առաջ մեզ թիմի ղեկավարը ներկայացրեց իրենց նախորդ տարվա իրականացրած պրոյեկտները, ուղղակի ապշեցուցիչ աշխատանք են կատարել եւ նորից եմ ասում, ոչ միայն ինչ-որ ֆինանսական պայմանական զենք են առել նվիրել, այլ նաեւ այս գաղափարային, իմիջային, որը իրականում մեր կարծում եմ մեր բանակին շատ պետք է։ Շատ բարի։ Պարոն Խանյան, ի վերջո ինչ հնարավորություն է ստանում այն գործարարը, որ նոր է միանում Մանթաշյանց գործարարների ակումբին եւ ինչով է ակումբը տարբերվում այլ բիզնես համայնքներից։ Նաեւ եթե թույլ կտաք հաջորդ հարցը շարունակեմ, եթե մեր օրինակ ուղղնդիրների շրջանակում կան գործարարներ, որոնք ուզում են, ցանկանում են միանալ ակումբին, ինչու հենց հիմա արժե միանալ։ Առաջինը ինչ է ստանում գործարարը, նախ երևի կառանձնացնել երկու կողմ, առաջին կողմը անձնականն է, երկրորդ կողմը գործնական պրոֆեսիոնալը։ Ի զարմանս բոլորին անձնանկերներ, ոչ ի զարմանս, բայց որ այդքան կարևորվում է այդ կողմը, դա անձնական ընկերությունն է։ Շատ եմ նկատում, որ մեր անդամները նույնիսկ իրենց օրվա ավելի շատ ժամանակը անձնական ընկերական ժամանակը սկսում են անցկացնել Մանթաշյանց անդամ ընկերների հետ, քան իրենց նույնիսկ ուսանողական կամ մանկական ընկերների, որովհետև այստեղ բակային ընկերների, իհարկե այդտեղ կա պատճառ, այստեղ բոլորը գործարարներ են, այստեղ բոլորը իրար լավ են հասկանում, բոլորը չէ, բայց նման են եւ ավելի օգտակար է քո ժամը անցկացնել մի մարդու հետ, ում հետ կարող ես նստել նույնիսկ ընկերություն անել եւ քննարկել համագործակցություն։ Շատ կարեւոր է դա։ Ինչով է տարբերվում մյուս նման տիպի ակումբներից, իհարկե տարբեր տիպի ակումբներ են լինում եւ կան եւ չեմ կարող տենց հստակ ասել ինչով, բայց այսինքն մի բանով հստակ է, ներքին միջոցառումներ, ես ինչքան տեղյակ եմ, տարբեր ակումբներ կան, բոլորը իրականացնում են, կան ավելի ակտիվ, пассив ակումբներ, բայց Մանթաշյանցի տարբերությունը մեր միջազգային գործունեությունն է։ Չկա մի կառույց, մեր հիմնադիր, համահիմնադիր Վահրամ Միրաքյանը միշտ ասում է, որ Մանթաշյանցը հայկական եկեղեցուց հետո ամենամեծ համահայկական կառույցն է, ոչ քաղաքական, ու իրականում դա այդպես է, հենց այդ արժեքն է, որ մարդը ստանում է միջազգային կապեր ստեղծելով, որտեղ ոչ բոլորը հնարավորություն ունեն
անընդհատ ճանապարհորդելու, ունենալու հանդիպումներ տարբեր երկրներում հայ համայնքի հետ։ Այսինքն մեր տարբերությունը մենք ոչ թե համագործակցություն ենք ստեղծում, օրինակ մեր աշխարհագրական աճը իրականացնում ենք այլ միությունների հետ, ինչ որ մեմորանդումների, հուշագրերի կամ համաձայնագրերի շնորհիվ, իհարկե դա կա, բայց մեր տարբերությունը այն է, որ դա մենք ստեղծում ենք օրգանիկ, մենք գտնում ենք գործընկերներ, մենք ամենօրյա շփում ունենք մեր աշխարհասփյուր հայ համայնքի հետ, եւ դա ուրիշ արժեք է ստեղծում, որը երբեք չի փոխանցվի ցանկացած տիպի համաձայնագրերի հուշագրերի հետ։ Եվ ինչու հենց հիմա պետք է անդամակցել, նայեք միշտ կարող ենք այդ հարցը տալ ինչու հեշտ հիմա եւ միշտ ժամանակն է համագործակցելու։ Այստեղ ավելի կարեւոր է, իհարկե կարեւոր է հասկանալ, որ արդեն Մանտաշյանցը կայացած կառույց է, Մանտաշյանցը իրոք արժեք է տալիս փոքրից մինչեւ մեծ գործարարի։ Բայց ասինքն այդ ժամանակը միշտ է, բայց այստեղ ամենակարևորը որ պոտենցիալ անդամը կամ գործարարը հասկանա, որ սա մի տեղ չէ, որ դու կարող ես գալ, ուղղակի վճարել անդամավճարը եւ սպասես ակնկալիքների կամ ինչ որ օգուտների, նման բան չկա։ Սա հարթակ է, որտեղ դու պետք է ներդնես քո ժամանակը, ոնց որ դու ներդնում ես քո ժամանակը քո գործնական գործընկերների հետ, դու ժամանակ ես ծախսում, հանդիպում ես անում, ժողով ես անում, սա պետք է դիտարկել այդ տեսանկյունից։ Դու պետք է ներդնես քո ժամանակը, որպեսզի ստանաս օգուտ։ Առանց ժամանակը ներդնելու դու կլինես ամենամեծ թե ամենալավ գործարարը, թե կլինես միջին մասշտաբի գործարար, օգուտ չի տալու։ Պետք է ակտիվություն ցուցաբերել։ Միանշանակ, առանց դրա, այստեղ նորից եմ ասում, ամեն ինչի իրականում հիմքում ընկած է նեթվորքինգը։ Պարոն Օխանյան, ակումբը իր գործունեությունը սկսել է 2019 թվականին, եթե հետ նայենք, հա, այս անցած տարիներին ինչ ձեռքբերումներ եք համարում ամենանշանակալին։ Անձնապես թե ակումբի տեսանկյունից։ Անձնապես։ Կարծում եմ ստեղծված ընկերությունները եւ հարաբերությունները անձնական մակարդակով դրանից արժեքավոր այսօր իրականում ոչինչ չկա։ Երկրորդ գործնական հարաբերությունները, շրջահայացությունը, այսինքն մենք շատ դեպքերում այսօր շփում ունենք հայերի հետ, այնպիսի երկրներից, որոնց մասին մենք նույնիսկ գաղափար չունենք, այսինքն շատ կարևոր է հենց նույն հարաբերությունների արդյունքում ստեղծող համագործակցությունները եւ պոտենցիալ համագործակցությունները, բայց նաեւ բնականաբար ակումբի ներսում մեր իրականացրած գործարքները։ Մենք քիչ գործարքներ չենք իրականացրել ակումբի ներսում, օրինակ նույն արևային համակարգերի տեղադրման ուղղությամբ, այլ ուղղություններով, ու նույնիսկ գիտեք, մեր հիմնականում, ասենք, նույնիսկ մեր անդամները, երբ ուզում են արևային համակարգի մասն են մտածում, իհարկե էլի ընկերություններ ունենք, որոնք ավելի ուշ են միացել մեր ակումբին։ Նախապատվությունը տալիս են։ Չէ, ի նկատի ունեմ, դա արդեն դա ավելի շատ ընկերության իմիջի, անձի իմիջի վստահության եւ փորձի հարց է, բայց շատ դեպքերում նույնիսկ մենք, ես եւս, եթե մեր անդամը, ես երկրորդ տարբերակ չեմ էլ դիտարկում, կամ եթե երկու անդամ կան գործար ընկերությունից ակումբից, երկուսին եմ դիտարկում, ես ակումբից դուրս ինչ-որ մեկին չեմ դիտարկում։ Պարոն Օխանյան, ձեր ընկերությունը Ecovill Holding-ը նույնպես անդամակցում է Մանտաշյանցին, այ հետաքրքիր է հենց ձեր փորձառության մասին խոսեք։ Ինչպես նշեցի, առաջինը բնականաբար իրականացված գործարքներն են։ Երկրորդ ինչ ենք ստացել, դա հնարավորություն նաև լավ կադրեր հայտ ձեռք բերելու, որտեվ մենք ընկերությունում այսօր ունենք թիմ, ունենք կադրեր, որոնք մեր Մանտաշյանցի ընկերների եւ գործընկերների խորհրդատվությամբ ենք ծանոթացել, ընկերություն մուտքը իրենց ամեն դեպքում իրենց կողմից վստահություն ներշնչած ներշնչման գործոնի շնորհիվ է, այսինքն թիմ, նաև թիմ, որի մեջ շատ մեծ ներդրում է ունեցել մեր Մանտաշյանցի ընկերների խորհրդատվությունները, բազմաթիվ այլ արժեքներ, այլ դրական արդյունքներ ենք ստացել, բայց հիմնականում ես կասեմ, որ նաև էներգիա եւ շատ դեպքերում օրինակ հենց Մանտաշյանցով են երբեմն ճանաչում Ecovill-ին,
քանի որ Էկովիլը ամենասկզբից, քանի որ Էկովիլը նաև ոչ միայն անդամ է, այլ նաև հիմնադիր անդամ է անձինսից, մարդիկ նաև ճանաչում են Էկովիլին երբեմն հենց Մանթաշյանցի շնորհիվ։ Շատ լավ։ Խոսենք արհեստական բանականությունից։ Այսօր բիզնես աշխարհը արագ փոխվում է եւ արհեստական բանականությունը թվայնացումը նոր շուկաներ է գրավում։ Ինչպես է ակումբը օգնում իր անդամներին համընթաց լինել այս միջազգային փոփոխություններին։ Ակումբը որպես հարթակ իր անդամների միջոցով է օգնում, բնականաբար, եթե ես այսօր նստած եմ ակումբի անդամներից մեկի հետ որևէ քննարկում եմ անում, բնականաբար հենց թեմաներից մեկն էլ արհեստական բանականության թեմայի քննարկումն է եւ բնականաբար ես սովորում եմ հենց անդամներից, բայց դա երևի ամենամեծ արժեքն ունի, բայց ինչ վերաբերում է հենց ակումբը ինչ միջոցառումներ է իրականացնում, օրինակ վերջերս մեր էլի անդամ ընկերություններից մեկը, ով մասնագիտացված է հենց արհեստական բանականության ներդրմամբ տարբեր ընկերություններում, այսինքն առաջինը թվայնացում եւ այլն, վերջերս այսպես սեմինար էր կազմակերպել, շատ հետաքրքիր եւ շատ մեր անդամներից, ովքեր ներկա են, շատ բան սովորեցին հենց այդ սեմինարից, այսինքն շատ բան չէին պատկերացնում, թե ոնց կարող են, բոլորս գիտենք, բոլորս լսել ենք, բոլորս պատկերացնում ենք, որ պետք է ներդնենք արհեստական բանականություն մեր ընկերությունում, բայց ինչպես դա է հարցը եւ շատ դեպքերում մինչեւ դու չես խոսում մարդու հետ կամ ընկերության հետ, ով փորձ ունի, չես էլ պատկերացնում, այսինքն օրինակ հենց եթե փորձեմ կարճակերպ պատասխանել, վերջերս միջոցառում իրականացրեց, որը հենց դրա մասին էր։ Շատ լավ։ Որոնք են Մանթաշյանց գործաների ակումբի առաջիկա ծրագրերը եւ սպասվում են նոր մասնաճյուղեր կամ նախաձեռնություններ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Նայեք ծրագրեր, ոչ, եթե խոսքը վերաբերում է ոչ աշխարհական աճի ծրագրերին, միշտ կան իդեաներ, միշտ քննարկում ենք ներքին իդեաներ, որոնցից որոշ մասը իրականություն են դառնում, որոշ մասը չեն դառնում, բայց ասեմ, որ մենք հիմա շատ ինտենսիվ զարգացնում ենք Մանթաշյանցի ներդրումային ուղղությունը, այսինքն մենք ունենք ներդրումային խումբ, կոմիտե, հանձնաժողով, որտեղ ներկայացվում են պրոյեկտներ հենց Մանթաշյանցի գործարարների շրջանակներից եւ որ մեր Մանթաշյանցի նաև անդամների կողմից արվում են ներդրումներ։ Այսինքն սա մի ուղղություն է, օրինակ որպես կարևորագույն ուղղություն, որ հիմա մենք փորձում ենք ավելի ինստիտուցիոնալ մակարդակով մակարդակի բերել եւ զարգացնել եւ բավականին հաջողություն ունենք։ Ես իմ միջայլոց հենց այդ ներդրումային խմբի անդամ եմ։ Իսկ ինչ վերաբերում է աշխարհական աճին, այո, մենք միշտ աշխատանքներ արվում, ամենօրյա, այսպես պատի հետևում աշխատանքներ են արվում նոր մասնաճյուղեր բացելու գործում։ Իհարկե մենք միայն շատ դեպքերում դրսից տեսնում ենք մասնաճյուղի բացման արարողությունը կամ հայտարարությունը, բայց շատ դեպքերում հիմնականում նույնիսկ մինչև 2 տարի աշխատանք է իրականացում, որպեսզի նման այդ կոնկրետ երկրում, կոնկրետ քաղաքում մասնաճյուղ բացվի։ Կան մեծ եւ ագրեսիվ նպատակներ, եթե չեմ սխալվում, այս տարի պետք է Վաշինգտոնում եւ Նյու Յորքում բացվի մասնաճյուղ, մենք նոյեմբերին Նյու Յորքում մասնակցեցինք նախաբացման արարողությանը, որտեղ բավականին մեծ հետաքրքրություն կար տարբեր մեր համայնքի Նյու Յորքի հայ համայնքի կողմից, Վաշինգտոնում պետք է բացվի, էլի մի քանի տեղեր կան, օրինակ այցեր են լինելու Հյուսիսային Եվրոպա, այսպես ծանոթանալու համայնքին, Շվեդիա, Նորվեգիա, Ֆինլանդիա, ծանոթանալու համայնքին եւ հասկանալ այնտեղի հնարավորությունները, բայց նաեւ Եվրոպայում շուտով բացվելու հենց Ֆրանսիայի Մարսելի մասնաճյուղը։ Հիմա միտեղ որ մի աշխարհագրություն որ դեռ չենք հասցրել ներկա լինել, դա Հարավային Ամերիկան է, բայց հիմա նայում ենք եւ դիտարկում ենք Արգենտինայի ուղղությունը, որտեղ Արգենտինայում ունենք շատ այսպես մեծ եւ ազդեցիկ հայ համայնք, մեծ պոտենցիալով, այսինքն միշտ աշխատանք արվում է, միշտ։ Պարոն ամփոփենք մեր զրույցը իմ վերջի հարցով, որքանով կգնահատեք արդյունավետությունը Մանթաշյանց գործաների ակումբի եւ պետական մարմինների համագործակցությունը։ Եթե մի բառով պատասխանեմ, շատ լավ,
Բայց եթե փորձեմ բացել, ինչու շատ լավ, պատկերացրեք Մանթաշյանցը հարթակ է գործարարների եւ նաեւ հարթակ է գործարարների կամուրջ է գործարարների եւ պետական համակարգի միջեւ։ Իրականում Մանթաշյանցը նաեւ առաջ է տանում իր անդամների շահերը։ Իհարկե մենք շատ ոլորտներից անդամներ ունենք, բայց օրինակ ավելի սուր հարցերը, ավելի այս պայն հրատապ եւ կարեւոր հարցերը բարձրացվում են, քննարկվում են, մասնագիտական կարծիք է ձևավորվում եւ այդ ոլորտի մասով օրինակ հանդիպումներ են ունենում պետական մարմինների հետ։ Դեն հաշվի նստում են ակումբի։ Միանշանակ հաշվի նստում են, որովհետեւ նաեւ մեր պետական սեկտորի գործընկերներն են տեսնում Մանթաշյանցի արժեքը։ Մենք իհարկե այստեղ ենք կոնստրուկտիվ աշխատանքի նպատակով, հա, մենք միայն մեր մոտեցումը կոնստրուկտիվ աշխատանքն է եւ ինչու՞ չէ, որովհետեւ ինչու նույն պետական մեր պետության սեկտորի մեր գործընկերները ունեն լավ գործարարների, լավ կարծիքների, լավ էքսպերտային իդեաների եւ կարծիքների կարիք եւ մեր ակումբը, մեր հարթակը շատ լավ կամուրջ է պետության մասնավոր սեկտորի միջև եւ շատ դեպքերում մենք հանդիպումներ ենք ունենում ֆորմալ եւ ոչ ֆորմալ, մենք վերջերս պետ նախագահան ելույթ ունեցավ մեր Մանթաշյանց գլոբալ ֆորումի շրջանակներում, իրեն տրվեցին հարցերը բիզնեսի կողմից, այսինքն դա ավելի ոչ ֆորմալ հանդիպում է։ Շնորհակալ եմ պարոն Օխանյան հետաքրքիր զրույցի համար, հիշեցնեմ, որ մեր նախագծի հովանավորը Ecovil Holding-ն է, ինչի համար շնորհակալ ենք։ Մեզ հետ էր Մանթաշյանց գործարանների ակումբի համահիմնադիր եւ Ecovil Holding-ի խորհրդի նախագահ Տիգրան Օխանյանը, կհանդիպենք։